3 սեպտեմբերի 20-ին տեղի ունեցավ վերելք ծրագրի ամփոփիչ միջոցառումը։ Ծրագիրն իրականացվում է Հոյդա բյուրոյի երիտասարդական գրասենյակի և Օպտիմայզ խորհրդատվական ընկերության հետ համագործակցաբար, և հնարավորություն է ընձեռում արցախցի երիտասարդներին մասնակցել լավագույն մասնագետների կողմից իրականացվող դասընթացներին, ձեռք բերել նոր գիտելիքներ և ամրապնդել արդեն իսկ ունեցածը։ Վերելք ծրագիրը մենք արդեն իսկ 2021 թվականին ի վեր սկսած ենք պատերազմի անմիջապես յետք, և առաջին փուլը եղավ Արցախի մեջ հենց ցերներեցության համար օժանդակություն դրամատրելու ծրագիր էր երիտասարդներուն, և անգեյետ մեկ հանգրվան նաև Սյունիքի մեջ իրականացուցած ենք։ Հիմնական նպատակը այն ժամանակ անշուշտ դարբեր էր հաղթահարել հետ պատերազմյան պարարակված իրավիճակ և երիտասարդության դալ այն հնարավորությունը, որ Արցախի մեջ շարունակե մնալ և արարել։ Իսկ 2023 թվականին աղետալի դեպքեր են, երբ Արցախի դեղանութեն են յետք երիտասարդության դիմակրված խնդիրները Հայաստանի մեջ դեսնելով, անշուշտ մտահղացվեցավ, որ բարեփոխելով ծրագիրը, հարմարեցնելով զայն դիրող իրավիճակին, առաջարկել դասընթացներու ծրագիր, որ յետքը հաջորդ փուլով հնարավորություն ունի երիտասարդներուն նաև ապահովենք աշխատադեղեր։ Օպտիմայզ Կոնսալտինգ խորհրդատվական գրասենյակի գործադիր տնօրեն Հրայր Բարսումյանի խոսքով երիտասարդներին պատրաստել են Հայաստանի շուկայի պահանջներին համապատասխան, տալով ֆինանսական գրագիտություն, մարքեթինգի հմտություններ, գիտելիքներ բիզնես էթիկայի և հարկային օրենսդրության վերաբերյալ։ Ամեն դեպքում խանդավառությունը կա, բոլորը մասնակցել են, իրանց համար շատ հետաքրքիր պրոցես է եղել, և այս ամեն ինչը այստեղ չի պրծնելու, ինքը արդեն այս ամեն ինչ դարել է որպես վերելք community համայնք, ու մենք որպես խորհրդատվական գրասենյակ, կազմակերպիչները, երիտասարդականի գրասենյակը, բոլորը այդ մասնակիցների հետ միշտ կապի մեջ են, ունենք trainer-ներ, որ արդեն այդ մարդկանց օգնում են։ Արցախցի Էլինա Գասպարյանը երկրորդ անգամ է մասնակցում վերելք ծրագրին, առաջին անգամը մասնակցել էր, երբ այն Արցախում էր իրականացվել։ Արցախում շատ մեծ հմտություններ ու գիտելիքներ էի ձեռք բերել, և լավագույն մասնագետների հետ շփումը իրականում շատ մեծ առավելություն ու հնարավորություն էր։ Երկրորդը իրականում առաջինի կրկնությունը չէր, տարբերվում էր շատ, մասնագիտական բազմաթիվ հմտություններ, նոր գիտելիքներ, նոր պաշարներ ձեռք բերած, կարծում եմ, որ շատ մեծ հաջողություններ կունենա։ Արցախցի 23-ամյա Աննա Գրիգորյանն էլ արդեն փոքր բիզնես ունի, հակուսների վրա արցախյան մոտիվներով նկարազարդումներ է անում։ Վերելքը մեծ հնարավորություն էր ինձ համար, որպեսզի ընդդացնեմ իմ բիզնեսը, ավելի կոնկրետ ֆինանսական առումով նաև գիտելիք ձեռք բերեմ, և ես ստացա այն սպասումներիս պատասխանը, ու բիզնեսում ավելի հմուտ դարձա և կշարունակեմ զարգացնել այն, ինչ ունեի։ Այս անգամ վերելք ծրագրին մասնակցել է արցախցի մոտ 60 երիտասարդ, ինչպես Երևանից, այնպես էլ մարզերից։ Ծրագրի առաջին փուլը ֆինանսավորել է Դաշնակցության Ամերիկայի Արևելյան Շրջանի երիտասարդական միությունը, իսկ երկրորդ փուլը Հայ Օգնության Միության Կենտրոնական Վարչությունը։ Ծրագրի դասընթացների առաջին փուլը հաջողությամբ ավարտած երիտասարդները ստանալու են աշխատանքի տեղավորման հարցերում աջակցություն։ Կորյուն Սիմոնյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։